Վլադիմիր Վարդանյան, ամեցեք։ Իհարկե ճիշտ կներ այս հարցը պարոն Վարդավանյանին տալ, բայց հասկանում եմ, որ հնարավորություն չկա եւ ձեզ ստիպած պետք է տամ։ Ասում եք հակասահմանադրականն է։ Մոտավորապես գոնե գիտեք, քանի երկրում այս համակարգը գործում, որոնք հիմնված են մեր նույն սահմանադրական սկզբունքների վրա։ Այսինքն ne bisin idem, այսինքն միևնույն առարկի համար կրկնակի պատասխանատվության երևույթը, սկզբունքը համագրված է այդ երկրների սահմանության մեջ։ Այդ երկրներում արդեն տասնյակ տարիներ գործում է այս բալային համակարգը։ Այդ սահմանադրական հակասահմանադրական լինելու վերաբերյալ կոնցեպտը որտեղից է ի հայտ եկել։ Պարոն Վարդանյան, վստահաբար շատ երկրներում գործում են, օրինակներն էլ ասում են, բայց երկրներում բալային համակարգ կամ այլ ձևի անկարգապահ վարորդների պատասխանատվության ենթարկելու համակարգը չի ենթադրում նույն առարկի համար երկու անգամ պատասխանատվություն։ Նայեք, պարզ ուզում եմ նորից ասել, մեր բարձրացրած հարցը ոչ թե մեղմ է այս օրենքը, ոչ թե շատ խիստ է այս օրենքը, կարող ենք բերել ամենախիստ, շատ ավելի խիստ սահմանափակումներ դնել անկարգապահ վարորդների համար, համաձայն եմ, բայց տվյալ դեպքում հարցը մեկ կետի շուրջ է, նույն առարկի համար վարորդին երկու անգամ պատասխանատվության ենթարկելը, քավլիցի որևէ մեկը միտք չունի ուղղակի այնքան մեղմացնել օրենքները, որ ուղղակի անկարգապահությունը վխտա Հայաստանի ճանապարհների վրա, որը ցավոք սրտի անհավատալի հետևանքներ է ունենում։ Նույն այս թվերը, որ հրապարակեցի, տարիներ շարունակ Հայաստանի զինված ուժերում շատ ավելի քիչ կորուստ է եղել խաղաղ պայմաններում, քան Հայաստանի ճանապարհների վրա, բայց խոսքը խստության, ոչ խստության մասին չէ, խոսքը նույն առարկի համար երկու անգամ պատասխանատվություն կրելու։ Արձագանք։ Խարիդ երկրներում, որոնց օրինակ ես բերում եմ, նույն համակարգն է գործում, այսինքն դեսեք, նույն սահմանադրական կարգավորումները, նույն բալային համակարգը, զուգակցված տուգանք եւ համապատասխան բալային տուգանք, այսպես ասեմ, արտահայտությամբ։ Հիմա ինչպես է ստացվում, որ ամենտեղ այդ համակարգը գործում է, ոչ մի տես համանրականության խնդիր չի առաջացել, մեր մոտ առաջացնում է։ Ես չգիտեմ այլ երկրներում վիճարկվել է, եթե կա, ես օրինակ չեմ կարող ասել, դրա համար խուսափեմ ասել կա թե չէ, եթե կա, չգիտեմ, այլ երկրներում փորձել են այս հարցը վիճարկել, թե չէ, բայց ինչ վերաբերվում է այլ երկրների օրինակներ, գիտեք, այլ երկրների օրինակների վրա իրոք պետք է սովորել, այլ երկրների խորհրդարաններում կարծում եմ դժվար լիներ այն իրավիճակը, որը կա մեր խորհրդարանում, երբ որ ընդդիմադիր պատգամավորների մի կարևոր մաս իրենց խմբակցության առաջարկած հարցի քննարկմանը ներկա չեն, որովհետև գտնում եմ վերաքննիչ դատարանի մոտ, որպեսի արդարություն պաշտպանեն եւ ասեմ, որ անթույլատրելի է ընտրված քաղաքապետին անօրինականորեն պահել կալանքի տակ կամ ընտրված քաղաքապետին քաղաքական ճաշակով խափանման միջոցը փոխելուց հետո նորից վերադարձնեն բանտ։ Եվ վերջում ողջունում եմ հրազդանի մեր սիրելի աշակերտներին, ուսուցիչներին։